Ողջույն։ Սիվիլնեթը Արցախում է արտգործնախարարությունում եւ մենք զրուցելու ենք նախագահի թեկնածու Մասիս Սմայլյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սմայլյան։ Բարև ձեզ։ Շատ հաճելի այս միջավայր, այս գրադարանը, որը նաեւ հանրային տարածք է, որից օգտվում են նաեւ ուսանողներ։ Նաեւ տեղական հերոստատեսությունն էլ այստեղ նկարանում են կատարում իրենց հաղորդումները։ Շատ լավ։ Պարոն Սմայլյան, ընտրությունները տեղի ունենալու մարտի 31-ին 14 նախագահի թեկնածու եւ 12 դաշինք եւ կուսակցություն։ Ինչի հետևանք է սա։ Նախկինում այսքան բազմազան չի եղել պատկերը քաղաքական, ինչու է այսպես հիմա։ Երևի հիմնական վարկած այն է, որ Հայաստանում տեղի ունեցել փոփոխություններ, տեղի ունեցել Թավշյա հեղափոխություն եւ մեր քաղաքական ուժերը ավելի շատ ազատականություն են ակնկալում եւ ավելի ազատ փորձում են մասնակցել, հասկանալով, որ Հայաստանից որևէ միջամտություն չի լինելու եւ կարելի է փորձել իրենց ուժերը, բայց ի վերջո ժողովուրդն է որոշելու, ովքեր են մնալու այդ պայքարի վերջում, կամ ով է ընտրվելու նախագահ, ով կանցնի ազգային ժողով։ Իրականում նախագահական ընտրություններում թեկուզ 14 տեխնացու կա, բայց բոլորի համար պարզ է, որ հիմնականում երկու բևեռի մեջ միջև է լինելու այդ պայքարը։ Սա չի շփոթեցնում ընտրողներին, այսքան քանակը 14 տեխնացու եւ 12 կուսակցություն եւ դաշինք, թե ոչ։ Կարող է շփոթեցնել, երևի նաեւ այդ նպատակն է հետապնդում որոշ ուժերի կողմից, ավելացնելով այդ մասնակիցների քանակը, բայց հիմա հանդրաշավը նոր պիտի սկսվի այդ ընթացքում։ Մարդիկ ավելի լավ են հասկանալու, թե պայքարը ինչպես է գնում։ Մեծ հաշվով պայքարը գնալու է քնի եւ նորի միջև։ Քնի եւ նորի միջև։ Դուք նորն եք։ Անշուշտ, եւ մեր դաշինքը կոչվում է Նոր Արցախ։ Իդեպ միանգամից ձեզ հարցնեմ, նախկինում կոչվում էր Սմայլյան Նոր Արցախ, հիմա վերանվանվել է Նոր Արցախ։ Ինչու փոխվեց այդ անունը։ Ուրեմն 3 կուսակցություններ ռամկավար ազատական կուսակցությունը Արցախի, ինքնություն եւ միասնություն կուսակցությունը եւ վաղվա Արցախ կուսակցությունը որոշել էին սատարել իմ թեկնածությունը, որ իրենց ղեկավար մարմինների կողմից նմանատիպ որոշումներ ընդունվել էին, հետո մենք որոշեցինք ձևավորել դաշինք։ Եվ այդ դաշինքը ձևավորվեց հենց Սմայլյան Նոր Արցախ անվան տակ, բայց հետո պարզվեց, որ կան էլի ուժեր, որոնք պատրաստ են սատարել իմ թեկնածությունը որպես նախագահի թեկնածու, միևնույն ժամանակ իրենք պետք ցանկություն ունեն մասնակցել նաև խորհրդարանական ընտրություններին։ Եվ որ հավասար պայմաններ ստեղծենք, այսինքն խորհրդարանական ընտրությունների համար, այսինքն մրցակ պարս եւ մեր դաշնակից ուժերը ավելի ազատ մրցակցեն խորհրդարանի համար, ես որոշեցի ավելի վեր կուսակցական դիրք գրավեմ եւ իրենք հավասար հնարավորություններով մասնակցեն, այն ակնկալիքով, որ վերջում մենք արդեն ընտրություններից հետո իհարկե Նոր Արցախը մնում է իմ հենարանը։ Բայց դուք ցուցակում չկաք։ Չէ, ես չկամ, բայց իմ հենարանն է Նոր Արցախը եւ նոր խորհրդարանում դաշնակից ուժերից մենք կձևավորենք ավելի լայն կոալիցիա։ Պարոն Սմայլյան, դուք ասացիք, որ պայքար է սա հնի եւ նորի միջեւ, ասացիք դուք նորն եք, հինը ենթադրում եմ նկատի ունեիք նախկին վարչապետ Արայիկ Հարությունյանին, որը ընկալվում է երկրորդ բևեռը, ճիշտ է։ Բայց խնդիրն այն է, որ եւ ինքն է եղել նախկինում իշխանություն, եւ դուք եք իշխանություն միջև վերցրել, հիմա արձակուրդ եք վերցրել։ Ուզում էի հարցնել, սա ձեզ չի խանգարում, չեք ասոցացվում իշխանությունների հետ, հաշվի առնելով, որ եւ Հայաստանում եւ Արցախում նախկին իշխանությունները, Արցախի դեպքում դեռևս գործող, այնքան էլ բարձր հեղինակություն չունեն, եթե մեղմ ասեմ։ Այս ընթացքում մենք բազմաթիվ հանդիպումներ ենք ունեցել մարդկանց հետ, թե Ստեփանակերտում, թե մեր գյուղերում։ Հետաքրքիր ֆենոմենը, որ ինձ չեն ասացացնում հին իշխանությունների հետ, եւ դրա պատճառները ակնհայտ են։ Ինչն է այդ պատճառը։ Որտեղ ես վերջերս եմ միացել կառավարությանը, եւ դա տեղի ունեցել մեկ այլ կոնտեքստում, ասինքն ապրիլյան պատերազմից հետո, եւ երբ արդեն այդ արտաքին վտանգը կար եւ բոլոր ուժերը թողնելով իրենց, չգիտեմ, ամբիցիաները կամ
որոշ տեսակետներ միավորվեցին գործող իշխանության շուրջ դիմակայելու համար այդ ագրեսիային, թե ռազմիդաշտում, թե տեղեկատվական դաշտում։ Հիշում եմ, որ հենց այդ ապրիլյան օրերին առաջի հարցազրույցը ձեզ եմ տվել, կարծեմ ապրիլի 2-3-ն էր, ապրիլի 3-ի առավոտյան։ Այսինքն, այդ համախմբման մտնոլորտում, կոնտեքստում ես հրավեր ստացա վերադառնալ պետական համակարգ, շարունակեմ իմ ծառայությունը որպես դիվանագետ, դիվանագիտական ծառայության մեջ, և դա շատ լավ ընկալվեց մեր հանրության կողմից։ Եվ այդ է պատճառը, որ հիմա տենց ուղակի ասացած չկա այդ, այսպես ասենք, այն իշխանության հետ, որը գործում է առնվազն 2007 թվականից, և այդ նորը, և պատահական չի, որ այդ երեք ուժերը, որոնք համախմբվել են իմ շուրջ, հենց նոր ուժեր են, հին ուժերից այնտեղ չկա, նոր կուսակցություններ են, լավ երիտասարդներ են, լավ մասնագետներ են, ու նրանից հետո ևս երեք կուսակցություն հայտարեցին իմ աջակցելու մասին, և այդ գործընթացը շարունակվելու է։ Բարի, ինչ պետք է անի Հայաստանը և ինչ պետք է անի Հայաստանի Հանրապետությունը, որ այս ընտրությունները, այս ընտրություններուն, այսպես եմ, չխանգարի կամ որևէ մեկին չպաշտպանի, որովհետև Հայաստանը միշտ այս կամ այն ձևով միջամտել է և կանխորոշել է ինչ-որ իմաստով Արցախում ընտրությունների արդյունքները, և մեկ անգամ էլ դուք եք մասնակցել այդպիսի ընտրությունների 2007 թվականին, հավանաբար առաջին մրցակցային նախագահական ընտրությունները, երբ դուք մրցակցում էիք գործող նախագահի հետ, խնդրեմ։ Կարծում եմ, որ Հայաստանը, քանի որ հայտարել է, որ իրենք լինելու են երաշխավորը ազատ, արդար և թափանցիկ կտրությունների, այդ գործառույթները պետք է կատարեն։ Այդ թվում վերահսկման ձևերով, այսինքն արդեն մենք սեպտեմբերին ունեցել ենք թիմ ընտրություններ, և Հայաստանի կառավարությունը միջոցներ է ձեռնարկել և միջոցներ է ֆինանսական հատկացրել, որ դիտորդական առաքելությունը տեղի ունենա։ Հիմա էլ դրա անհրաժեշտությունը կա, նաև ցանկալի է, որ նաև երկարաժամկետ դիտորդական առաքելություն ժամանի Արցախ, կարծում եմ, անհրաժեշտություն կա անցած այս ամիսները գնահատել և միջանկյալ ինչ-որ զեկույց հրապարակել, թե ինչ է տեղի ունենում, և իհարկե ընտրությունների օրը պետք է բոլոր ընտրատեղամասներում լինեն անկախ դիտորդներ, թե Հայաստանի Հանրապետությունից, թե տեղական դիտորդներ, թե միջազգային դիտորդներ, և ես որպես արտգործնախարար, մենք այդ գործընթացը սկսել ենք միջազգային դիտորդների հարավիրման, հիմա ես արձակորդում եմ, բայց այդ գործընթացը գնում է։ Այսինքն, լիակատար վերահսկողություն պետք է լինի, և որևէ միջամտություն այս կամ այն տեխնացուի համար չպիտի լինի։ Այդ դեպքում կարծում եմ կարող ենք ապահովել այդ հրճակած մոտեցում։ Պարոն Մայլյան, ձեր դաշինքին, չասեմ միացավ, որովհետև Սամվել Բաբայանը իր թիմով է, իր կուսակցությամբ է մասնակցում ընտրություններին, խորհրդարանական ընտրություններին, բայց նա չկա որպես նախագահի թեկնածու, սակայն որպես նախագահի թեկնածու նա իր աջակցությունն է հայտնել, հայտարարություն տարածեցին, հաշվի առնելով, որ Սամվել Բաբայանը միանշանակ ընկալում չունի, նրա ձեզ պաշտպանելը ավելի շատ դրական, թե բացասական անդրադարձավ ձեր վարկանիշի վրա։ Կարծում եմ դրական է անդրադարձել, որովհետև մենք կրկնում եմ տարբեր չափումներ ենք անում և շփվում ենք մարդկանց հետ, հիմնականում դրական է այդ ազդեցությունը, նաև հաշվի առնենք, որ միասնական հայրենի կուսակցությունը հայտարել է ինձ սատարելու մասին, այսինքն իրենք զուգահեռ գնում են խորհրդարան, պայքարում են խորհրդարանի համար, այդ ընտրություններում խորհրդարանական մասնակցելու է նաև Նոր Արցախ դաշինքը, մնացած կուսակցությունները, և այս առումով այդ աջակցությունը կամ այդ սատարումը հիմնականում դրական դեր է խաղացել, և կարելի ասել առանցքային նշանակություն ունի։ Առանցքային նշանակություն ունի։ Դա որևէ ձևով ձեզ չի կաշկանդելու ընտրվելու դեպքում։ Չեմ կարծում, որովհետև նաև էդ էլ պետք է նշենք, որ այդ միասնական հայրենի կուսակցությունը ինքն է էլի նոր ուժերից, այսինքն իրենք ձևավորվել են էլի Հայաստանում տեղ ունեցած հեղափոխությունից հետո,
Եվ միջև այդ կուսակցության ստեղծելը գիտեք, որ կար նախաձեռնություն այդ ստորագրահավաքի սահմանադրության փոփոխության 20,000 ստորագրել։ Եվ այո, 15,000 մարդիկ ստորագրել են այդ փաստաթղթի տակ, այդ դիմումի տակ, եւ այդ մեծ ներուժը երբ պատրաստ է պաշտպանել, ես համարում եմ նորմալ է եւ անհրաժեշտ կլիներ չի համաձայնվել նման աջակցությունից։ Պարոն Մայլյան, դուք շատ խոստումներ չեք տալիս, ինչու խոստումներ չեք տալիս ձեր ընտրողներին։ Որովհետև ես ունեմ եւ մեր թիմը ունի իրական հնարավորություն հաղթելու այս ընտրություններում եւ պետք է տված խոստումները կյանքի կոչել։ Հիմնականում մեծ խոստումներ տալիս են այն ուժերը, որոնք որևէ շանս չունեն եւ փորձում են պոպուլիզմով զբաղվել, մի քիչ ավելացնելու իրենց տոկոսը։ Մենք շատ պատասխանատու ենք վերաբերում այդ հարցերին եւ նաեւ մենք աշխատում ենք այս հանդիպումների ժամանակ ոչ միայն ներկայացնել տեսլականներ, նաեւ մենք մեր լավ բարեկամ Գեղան Բաղդասարյան նման տերմինաբանություն է օգտագործում, նաեւ գաղափարահավաք ենք անում, որտեվ իրոք այդ մարդիկ, այդ մենք գալիս ենք փոխելու այս է կարգախոսը մեր դաշինքի, եւ այդ մարդիկ, ում համար պետք է մենք կյանքը փոխենք, իրենք պիտի լսելի լինեն եւ այդ իրենց սրտով պետք է լինեն այն արմատական բարեփոխումները, որ մենք ուզում ենք անենք։ Այս է։ Ինչ է առաջի 3 բան, եթե փոխելու լինեք, ինչ կփոխեք Արցախում։ Ինչի կարիք ունի այս հանրությունը, այս հասարակությունը։ Նա հիմնական պակասը արդարությունն է։ Մարդիկ ուզում են, որ արդարություն լինի։ Որովհետև հիմնականում, երբ մարդիկ լքում են Արցախը, չեն մնում ստեղ, պատճառներից մեկը դա է, ոչ թե տնտեսական կամ իրենց կենսական մակարդակը, որովհետև մենք նաև ունեցել ենք ավելի ծանր ժամանակներ, պատերազմյան ժամանակներ, հետո պատերազմյան, երբ սոցիալական առումով ավելի եւ կենսամակարդակը ավելի ցածր էր մարդկանց, բայց գրեթե բոլորը հավասար էին, կար արդարություն եւ արտահոսք չկար մեծ։ Բայց հետո բևեռացում տեղի ունեցավ, արտոնյալ մարդիկ հայտնվեցին եւ այլ, այսինքն այս ամենը մենք պետք է կարգի բերենք, եւ նաեւ կարեւոր է, որ դատաիրավական համակարգը վստահություններ շնչի ժողովրդին, դա էլ է կապված է նաև նույն արդարության հետ, եւ ընդհանրապես մենք պետք է միասին ժողովրդի հետ այդ մտնոլորտը ստեղծենք եւ ինչպես մենք ենք ասում, կերտենք նոր Արցախը, որը լինելու է արդար, ապահով, անվտանգ, ժողովրդավարական Արցախ։ Պարոն Մայլյան, դուք ձեր այս հանդիպումներ, շփումներ եք ունենում ժողովրդի հետ։ Ես նկատեցի, որ ավելի շատ հանդիպում եք գիտակրթական, այսպես շրջանակներ, ավելի ինչու եք իրենց վրա ավելի շատ այսպես շեշտադրում արել։ Գուցե, որ ես գիտությունից մոտիկ մարդ եմ, գիտեք, ժամանակին զբաղվել եմ նաև հետազոտություններով, գիրք ունեմ հրատարակած եւ այլն, բայց կարևորը երևի դա չէ, կարևորը այն է, որ հենց գիտությունը, հենց կրթությունը մեր ժողովրդի ինքնության մասն է, այսինքն մեր այս ամբողջ պայքարը մեր ինքնության համար է, եւ այդ ինքնությունը պահպանելու համար մենք շատ թանկին ենք վճարել այս տարիների ընթացքում, եւ այդ ինքնությունը ապահովելու համար մենք պետք է հենց բարեփոխումներ անենք նաեւ կրթական համակարգում, որ նաեւ մշակույթն է շատ կարևոր կրոնը, որ մենք մեր ինքնությունը պահպանենք, այսինքն դրանով է հիմնականում պայմանավորված։ Եվ վերջում կարգավորման մասին է ուզում ձեզ հարցնել, որովհետև երկար տարիներ արտաքին քաղաքականությամբ ենք զբաղվում, արտգործնախարար, վերլուծական գործունեությամբ, ստատուս քվոն լուծում է, թե լուծում չէ։ Եթե ավելի լավ լուծում կա, քան ստատուս քվոն, կարելի է մտածել դրա մասին, բայց այս վերջի տարիներին, հենց սկսած
Ապրիլյան պատերազմով։ Ոչ միայն ապրիլյան պատերազմով, նաև պատերազմից առաջ այն առաջարկները, որոնք մենք ստանում ենք միջազգային միջնորդներից, նրանք իրենց մեջ իրականացման տեսանկյունից, եթե իրականացվեն, իրենք մեծ վտանգներ են իրենց մեջ պարունակում և այդ իրագործման, օրինակ նույն եթե մադրիդյան սկզբունքների մասին խոսենք, իրագործման իրագործումից հետո մենք կստանանք պատերազմական վիճակ, ասենքն եթե առաջարկները ավելի շատ բերում են ոչ թե խաղաղության, այլ պատերազմի, ավելի լավ է պահպանենք ստատուս կվոն և փորձենք նաև հորդորենք միջնորդներին և ինքներս էլ ձեռնամուխ լինենք նոր առաջարկների, նոր մոտեցումների, որոնք իրոք կապահովեն խաղաղությունը։ Ժամանակում ում օգտին է աշխատում, երբ որ դու պահում ես ստատուս քվոն, որտեղ ստատուս քվոն էլ գին ունի։ Ժամանակը աշխատում է այն կողմի վրա, ով ավելի լավ է աշխատում, ով ավելի լավ այդ ժամանակը օգտագործում է ուժեղանալու, ամրանալու և ավելի լավ անվտանգության համակարգ ստեղծելու վրա, ասինքն մենք չպետք է բողոքենք, որ ժամանակը հակառակորդի վրա է աշխատում, մենք պետք է այդ ժամանակը մեր օգտին օգտագործենք։ Եվ շատ կարճ կանխատեսում անենք, եւ այս հարցի ես տալիս եմ բոլոր թեկնածուներին, երկրորդ փուլ կլինի թե չէ, նախագահական ընտրությունները նկատի ունեմ բնականաբար։ Եթե այն զարգացումները, այն համախմբումը, որ կատարվում է հիմա իմ շուրջ, այդ զարգացումները եթե շարունակվեն, իսկ դրանք շարունակվելու են, կարծում եմ մեկ փուլում մենք այդ հարցը լուծելու ենք։ Ես կանխատեսել եմ որպես լրագրող, որպես հետևող իրադարձություններին, մի քանի օր առաջ այդ մասին եթերում եմ ասել, ես կանխատեսել եմ նախագահական ընտրությունների երկրորդ փուլ, տեսնենք ում կանխատեսումը իրականություն կդառնա։ Տեսնենք ով ավելի լավ կաշխատի։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Մայլյան, հիշեցնեմ, որ զրուցում էի արտգործնախարար Մաս Իսմայլյանի հետ, ով մասնակցելու է մարտի 31-ին կայանալի նախագահական ընտրություններում որպես նախագահի թեկնածու, ինչպես նաև նրա շուրջ ձևավորված կուսակցությունը որպես դաշինք խորհրդարանական ընտրություններին։ Շարունակեք հետևել Civilnet-ին։